Hangist niste varınk ametsek panavits Սիրելի հայրենակիցներ, իհարկե կարևոր հարցեր են քննարկվում, բայց պակաս կարևոր չէ նաև այն նախագիծը, որը քիչ առաջ մերժվեց եւ չմտավ 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգ։ Տեսեք, պարզ օգտվելով առիթից մի քանի հանգամանքներ կուզենամ նաև ձեզ ներկայացնեմ։ Հիմա ասում են նախագիծը ունի թերություններ, լրամշակման կարիք, ավելի կոնկրետ այլ օրենքի փոփոխությունների նախագծեր եւս պետք է միանա։ Շատ լավ։ Թող քննարկվի այս նախագիծը, իմ առաջարկը եղել է այդպես, եւ բազմաթիվ են օրինակները տարբեր նախագծերի պարագայում, երբ որ բերվելա մեկ նախագիծ, հետո փաթեթա դարձել կամ փաթեթից մեկ նախագիծ առաջինից երկրորդ ընթերցում դուրս է եկել։ Ինչն է խնդիրը։ Ես կարծում եմ խնդիրը այդ տեխնիկականի մեջ չի։ Խնդիրը ավելի բովանդակային է։ Պարզ հարցադրում։ Հիմա դուք ուզում եք բազմազավակ ընտանիքներին աջակցեք թե ոչ։ Եթե ուզում եք, բայց 2018 թվականից մինչև հիմա, նախ 2018-ին, երբ որ եկաք իշխանության, կար նման օրենքի նախագիծ փաթեթով։ Դուրս եկավ այդ նախագիծը օրակարգից։ Ամեն ընտրություններից առաջ իհարկե խոսվում էր կարևորության մասին, ձեր ծրագրերում տեղ է գտնում, բայց 2018 թվականից մինչև հիմա 3.5 տարի անցել է։ Ինչի՞ չեք բերում լավ փաթեթ ու ինչի՞ չեք ընդունում, չեք քննարկում։ Հիմա բերել ենք նախագիծ, որ ի դեպ, որը ունի միջազգային դրական փորձի ուսումնասիրության հիմք։ Կես նախագիծը քննարկվել է բազմազավակ ընտանիքների շահերը պաշտպանող բազմաթիվ հասարակական կազմակերպությունների հետ, քննարկվել է հենց բազմազավակ ծնողների հետ, լրամշակված նախագիծը կոնկրետ 6 ծրագրային ուղղություններով առաջարկվում է կայուն աջակցություն ամենամյա տարեկան ծրագրերով բազմազավակ ընտանիքներին։ Արդեն հիմնավորեցի, որ սահմանադրության պահանջից զատ նաև օբյեկտիվ պահանջ է, այսինքն բազմազավակ ընտանիքներում էլ ավելի քիչ է մատչելությունը երեխաների դեպ կրթության իմաստով, էլ ավելի աղքատ են եւ բնականաբար նաեւ սոցիալական խնդիրները ավելի շատ են։ Հիմա ի՞նչն էր հարցը, որ մենք չքննարկեցինք այդ գաղափարները եւ օր առաջ ազգային ժողովը չտվեց լուծում, որ 3.5 տարի արդեն այդ լուծում ուշացնում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ագնես Խամեյան, համեցեք։ Ցավում եմ, որ Ռուբեն Ռուբինյանը այստեղ չի, հուսամ կլսի։ Ինձ անկեղծորեն զարմացնում է իր զարմանքը եւ զայրույթը, թե մենք ինչու ենք փորձում հետաքրքրվել եւ հանրությանը ի վերջո պարզաբանել, փորձել հասկանալ, դրդել իշխանություններին պարզաբանել, թե ինչ գործընթաց է տեղ ունենում Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ես ուզում եմ պարոն Ռուբինյանին հիշեցնել, երբ նա հայտարարում է, որ որևէ գործընթացի մասին մենք չենք իմացել Թուրքիայից, ես ուզում եմ հիշեցնել, որ հատուկ բանագնացի կամ հատուկ ներկայացուցիչի, ոնց կուզեք անունը դրեք, դա երկրորդական է, դրա մասին հայտարարել է Չավուշօղլուն, հաջորդ օրը մեր ԱԳՆ-ը նոր հաստատել է։ Հարցս շատ պարզ, շատ մեղմ ասած պարզ էր։ Ինչ դրական եւ կառուցողական մթնոլորտի մասին է խոսքը, որովհետեւ մենք դրա դառը փորձը ունենք։ Նիկոլ Փաշինյանը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման, այսպես ասած, փորձերի ժամանակ Իլհամ Ալիևի ծանոթությունից հետո հայտարարում էր, որ դրական եւ կառուցողական մթնոլորտում են անցնում հանդիպումները։ Այս ամբյոնից հայտարարում էր, ինչ ուզում են, էլ բանակցում ենք։ Հիմա դուք Թուրքիայի հետ հարաբերությունները նույն սկզբունքով եւ նույն տրամաբանությամբ եք ըստեղության փաթեթավորում։ Ի վերջո, ինչու Ռուբինյանը այս դալիճում իր ընտրության ժամանակ խոսվեց Թուրքիայում իր ուսումնառության, իր պրակտիկայի մասին, այս դալիճում քննարկվեց, խոսվեց, խոս գնաց իր ազդեցության գործակալ լինելու մասին, այս դալիճում խոսվել է, թե ինչպես ստացվեց, որ իշխանապահությունից ամիջապես առաջ Ռուբինյանը Թուրքիայում էր գտնվում, այդ բոլորը հարցեր են, որոնք պետք է ստանան իրենց պարզաբանումները։ Դուք ասում եք, որ Ռուսաստանի միջնորդությամբ են ըստեղության տեղի ունեցել հարաբերությունների հաստատումը։ Այդպես պատասխանել է ինձ նաև Արտաքին գործերի նախարարությունը, որ միջնորդը եղել է Ռուսաստանը, բայց ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ նախորդ տարվա սեպտեմբերի 19-ին Էրդողանը հայտարարեց, որ Վրաստանի վարչապետի միջոցով Նիկոլ Փաշինյանը
իրեն հանդիպման առաջարկություն է արել։ Նիկոլ Փաշինյանը դա չի հերքել։ Հիմա ես դժվարանում եմ հասկանալ, ի վերջո միջնորդը Ռուսաստանն է եղել, Վրաստանն է եղել, չգիտեմ ով է եղել, Ամերիկան է եղել, ով է եղել ձեր հարաբերությունների կարգավորման միջնորդը։ Այս բոլոր հարցերը պետք է պարզաբանվեն, պետք է ստանան իրենց պարզաբանները եւ պետք չի այստեղից մուննատ գալ, չգիտեմ, հայտարել, որ չենք զլանա եւ կպարզաբանենք, թե ինչ ենք խոսել։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք ամենա թափանցիկ իշխանություններն եք եւ այս բոլոր հարցերին պետք է պատասխանեիք եւ հանրությանը ներկայացնեիք առանց ընդդիմադիրների հարցադրումների։ Արթուր Խաչատրյան,